Հայաստանյա ծառայական Սուրբ Եկեղեցու 2017 թվականի տոնացույցով փետրվարի 6-ին սկսվում է հայ եկեղեցու առաջին պահքը, որը տարվա հերթականությամբ առաջինը լինելու համար էլ կոչվում է առաջավորած։ Այն շարունակվում է 5 օր, 2 շաբթից մինչև Ուրբաթ ներառյալ։ Այս պահքը առաջ պահել է Ադամը թրախտից ելավ 5 օր պահեց, Տերը ուղարկեց հրեշտակին, ասաց ին որդին կուղարկեն 6-րդ տարում կումեղքը չնջելու։ Եվ ուղարկեց։ Այս պահքը բոլոր սուրբերը պահել են, բոլորը։ Առաջավորած պահքը պահում են Սուրբ Զատկի տոնի շարժականության համաձայն, մեծ պահքից 3 և Զատկի տոնից 10 շաբաթ առաջին կորտևողությամբ։ Այս պահքը սովորաբար մարդիկ շփոթում են Սուրբ Սարգսի տոնի հետ և թյուրիմաձաբար անվանում են Սուրբ Սարգսի պահք։ Շաբաթորը Սուրբ Սարգսից է, դրա համար կոչվում են ժողովուրդը Սուրբ Սարգսի, Սուրբ Սարգսն է պարեխոս այս պահքի։ Սուրբ Սարգսը հասնում է բոլոր նեղյալներին, միակ երիտասարդների չէ, կան կանայք, որ չբերել են, տատիկները, պապիկները, պասեն պային խնդրել են երեխայի պարգևը, իրենց թորնիկի պարգևը։ Առաջավորած պահքը կամքի մեծ ուժ է պահանջում, անհրաժեշտ է հրաժարվել կենդանական սննդից, օգտագործել հյութեր, բանջարեղեն և շատ քիչ քանակությամբ մեղր։ Պահեցողությունը պահում են յուղալի կերակուրի ձերծ են մնում, կանաչեղեն, ոսպ է, կանաչեղեն, այդպեսի բաներով պահում են պահեցողությունը։ Ձուգից հեռու մնան, կաթնեղենից հեռու մնան, ինչ որ անասունից առաջանում է, պետք է հեռու մնան, բանջարեղենով պահում են, պահքես պահում հոգից զորավորվում է։ Հնգորի առաջավորած պահքը կավարտվի Ուրբաթ օրը, որը Հովնան Մարգարեի հիշատակության օրն է, դրան հաջորդող շաբաթ օրը ավանդաբար նշվում է Սուրբ Սարգսի տոնը, որին հատկապես սրտի թրթիռով սպասում են չամուսնացած երիտասարդները։ Ավանդույթի համաձայն տոնի երեկոյան պահեցողությունից զատ նրանք նաև աղի բլիթ են ուտում, ծարաված քնում, որպեսզի երազին տեսնեն նրան, ով իրեն ջուր կտա և կդառնա կյանքի ուղեկիցը։ Սուրբ Սարգսին նվիրված տոնի առիթով պահում են պակ Սիրահար զույգերը հիմնականում, երբևէ պահք չեմ պահել, երևի չեմ պահի էլի։ Ես համ պասին կհավատամ, համի իմ աստվածն, հիշ բան չունեմ, աստված ունեմ։ Թող Սուրբ Սարգսը իր բարեխոսությամբ հասնի մեր երիտասարդներին, մեր զինվորներին, մեր ժողովրդին, առողջություն պարգևի, մեր հանրապետությանը խաղություն պարգևի, արդարություն պարգևի։ Աջ մեմիշտ Վավիդյանը Սավիդենից ամեն։ Լուսնե Պողոսյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։